Չնայած համաճարակային վտանգավոր իրավիճակի կապակցությամբ Չեղյալն են հայտարարվել Չարենցի ծննդյան օրվա միջոցառումները, բայց Պոետի տուն թանգարանն արդեն ավանդույթի ուժով Չարենցյան օրը հայտարարել է բաց ընթերցումների օր և բնականաբար օրը սկսում են հուշարձանին ծաղիկներ խոնարելով։ Չարենցի խորհրդավոր վախճանից 83 տարի անց մարդիկ դեռ շարունակում են առեղծվածային առասպելներով պարուրել մեր պոետիկ արվեստի հսկայի մահվան փաստը։ Թանգարանի տնօրեն Անահիտ Ասատրյանը փաստում է, չլիներ 37-ը, Չարենցի միևնույնն է, ապրելու էր իր ողբերգական ճակատագիրը։ Ես համարում եմ, որ Չարենցի սպանությունն էլ չլներ, ինքը երկար չէր ապրի, այդ տեսակներ ինքը իր ներսի ծայրվում էր։ Չարենցի բանաստեղծական ու մարդկային ֆենոմենն իր անսպառ ներուժով դեռ բազմաթիվ սերունդների համար հայտնությունների ու նոր բացահայտումների ակունք է, և թանգարանում շարունակում են նրա հզոր գրականության և ըմբոստ կերպարի քարոշչությունը։ Ամեն տարվա նոյեմբեր ամսի 27-ին իր մահվան օրը, 27-28-ին երկօրյա գիտաժողով ենք անցկացնում, վերնագիրը բավական լայն են գտրել Չարենցը և իր ժամանակաշրջանը, այսինքն դա ոչ միայն Չարենցին է վերաբերվում, այլև պատմական ժամանակաշրջանին, այլև մարդկանց, որոնք այդ ժամանակ ստեղծագործել են, որոնք կապ են ունեցել Չարենցի հետ։ Թանգարանի վերջին Չարենցյան հրատարակությունը դեպի Արևելք ժողովածուն է։ Պոետի արևելյան թեմաներով, քարյակներով, բեյթերով, տաղարանով ու նրբաճաշակ ձևավորմամբ։ Անահիտ Ասատրյանը նաև տեղեկացնում է, տարին հագեցած են նոր նախագծերով ու անակնկալներով։ Առաջիկա երկու ամիսների ընթացքում թանգարանը կհրատարակի իր ծիրկաթիմ պարբերականը, որը ստեղծագործական տարածք կդրամադրի ոչ միայն գրողներին, այլև քննադատներին ու գիտնականներին։ Հաջորդ քայլը թանգարանում թատերական հարթակ ստեղծելն է։ Պրոֆեսիոնալ փոքրիկ թատրոն, նոր ներկայացումներ կդնի ոչ միայն Չարենցի, ժամանակակից ուրեմն ստեղծագործություններից և տարբեր միջոցառումների հետ կապված կոգնի նաև թանգարանին։ Արդեն հիմա սկսվել է Չարենցյան գրական մրցույթի առաջին փուլը, որին մասնակցությամբ որևէ սահմանափակում չկա։ Հեղինակները կարող են մասնակցել իրենց պատմվածքներով, էսեներով ու նովելներով։ Մրցութային հանձնաժողովը արդյունքները կամփոփի տարեվերջին, և հաղթողին կհանձնվի գլխավոր մրցանակը՝ Չարենցի անվանական մեդալը։ Նոնե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։